Ենկայստերենք յաջակցություն մեր ընկեր Կապ Անտարկյալ Հանրապետական Կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում չկա խոսքի ազատություն։ Այսօր Նիկոլ Փաշինյանի թրքահպատակ ռեժիմը քայլեր է ձեռնարկում, որպեսզի լրացնի ազգային գործիչներին։ Արմեն Աշոտյանը բոլորիս հայտնի է որպես գործիչ, ով անընդհատ խոսել է Արցախի շուրջ սեղմվող օղակի Հայաստանի Հանրապետության այսօրվա անկման և Նիկոլ Փաշինյանի մնացած թրքահպատակ քայլերի մասին։ Մենք այստեղ ենք, որպեսզի ասենք, որ մենք չենք լռելու, և Արմեն Աշոտյանը անգամ բանտարկված ավելի լսելի է, քան դուք բոլորդ միասին վերցրած։ Քանի որ դուք այսօր չունեք աջակցություն հարության շրջանակներում, դուք փորձում եք օգտագործել ձեր իշխանական լծակները, որպեսզի լրացնեք ազգային գործիչներին։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում այլևս չկան ընդդիմադիր կամ դիմադիր գործիչներ։ Այսօր կա թրքահպատակ իշխանություն և այսօր կա ազգային ուժեր։ Արմեն Աշոտյանը այդ ազգային ուժերի առանցքային գործիչներից է, ով պայքարել է, պայքարում է և պայքարելու է հանուն Հայաստանի և Արցախի, ով ասել է, ասում է և ասելու է, որ Արցախը երբեք չի եղել և չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ձեզ չի հաջողվելու մարել այն պայքարի ջահը, որը որ հազարամյակներ ի վեր հայ ժողովուրդը տարել է և շարունակելու է տանել մինչև վերջնական հաղթանակ, մինչև Հայաստանի Հանրապետության և Արցախի ազատագրում։ Այսօր մեր 120,000 քույրերն ու եղբայրները ձեր վարած քաղաքականության արդյունքում հայտնվել են անազատության մեջ, ինչպես Արմեն Աշոտյանն է այսօր բանտարկված, այդպես էլ 120,000 մեր քույրեր և եղբայրներ այսօր բանտարկված են, և մենք տեսնում ենք ցեղասպան մոտեցումներ, ինչպես Ադրբեջանի, այդպես էլ Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից։ Ձեզ չի հաջողվելու լրացնել, մենք չենք լռելու, մենք պայքարելու ենք, և Արմեն Աշոտյանը այն կուսակցության ներկայացուցիչն է, ում հիմնադիր նախագաներին հնարավոր չի եղել լրացնել կամ վախեցնել խորհրդային ժամանակահատվածի բանտերում։ Արմեն Աշոտյանը այն կուսակցության ներկայացուցիչն է, ում նախագահը հաստանակներ է նվիրել մեր ազգին և կզծրել է այն մարդուն Իլհամ Ալիևին, ով այսօր ցավոք սրտի նույն բանը անում է Նիկոլ Փաշինյանին։ Մենք պայքարել ենք, պայքարում ենք և պայքարելու ենք, չենք լռելու, և մենք այսօր այստեղ ենք ասելու, որ Արմեն Աշոտյանը քաղ բանտարկյալ է, և նաև ուզում եմ կոչ անեմ այն դատական համակարգի իշխանության նաև ներկայացուցիչներին, ովքեր որ հպատակ են դարձել, գործիք են դարձել Նիկոլ Փաշինյանի ձեռքում, ուզում եմ ասել, որ դուք ձեր ձեռքով ստորագրել եք ձեր ապագա դավաճան և հպատակ լինելու կնիքը ձեր և ձեր ազգականների ճակատին դակված։ Մենք այստեղ ենք, որ ասենք, որ մենք պայքարելու ենք մեր ավակ ընկերոջ համար, և մենք չենք լռելու։ Պայքար, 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 պայքար։